Բարի երեկո։ Ընկերներ ջան, ընկերներ։ Դեվես շատ ընկերների բանակ ունեմ։ Բոլոր այնքան հարցեր են հղում ինձ։ Շատ եմ ուրախանում, որ հուզող հարցերը հատկապես ընտանիքների վերաբերող շատ են։ Ամուսնալուծությունները շատացել են մեր հայ ժողովրդի մեջ։ Եվ պետք է գտնենք հիմնական պատճառը որն է։ Եթե տղամարդը սառած է կնոջից, թվում է թե անպայման դավաճանում է գնացել է մեկ ուրիշի մոտ։ Պարտադիր չի դավաճանություն լինի, կնոջից է գալիս։ Շատ եմ ասում եւ միշտ էլ կասեմ, ամեն ինչի պատճառը մեղավորը կնոջից է գալի։ Կին կա կարող է ընտանիքը բարձրացնի, կին կա կարող է գցի, կին կա կարող է հարբեցողին նորմալ կարգին մարդ, տղամարդ կերտի, կին կա կարող է չխմողին խմող սարքի, որտեվ կա այդպես։ Ինչից է գալիս, կնոջ էներգետիկան ուժեղ աշխարհում։ Շատ անգամ կարող եմ օրինակ բերել ռուսների մոտ վամպիրիզմը կոչվում, էներգիայի վամպիրիզմը։ Ինչի են ռուս տղամարդիկ, հատկապես ռուս տղամարդիկ շատ խմում հարբեցող են, որտեվ կինը ուժեղ է։ Կինը վամպիր է իր ամուսնու համար, տղամարդ իրեն տալիս է խմիչքի։ Մեր հայերի մոտ տղամարդն է վամպիր կնոջ համար։ Դրա համար էլ մեծամասնության կանանց մոտ գինեկոլոգիայի խնդիրներ են ունենում։ Շատ կանայք կան, որ վիրահատվում են։ Կանացի օրգանների մասին է խոսքս։ Անմիջապես խփում է կանացի օրգաններին։ Եվ խանդը, քանի որ հիվանդակին է համարվում, կնոջ խանդը։ Եթե կինը հաճախակ է սկսում է խանդել, չտեսնելով անգամ խանդը, մի քիչ տղամարդու անտարբերությունը, սառնությունը, որ բերում է կոպտությունը, չորությունը, որ դա ազգային է, որտեղ սարի ժողովուրդը դա նորմալ պետք է նայվի դրան, այդ հաճախակի խանդերը, որը հիվանդություն է ու խորացվում, կանացի օրգաններին հարվածը տալիս ամենառաջին հերթին։ Որից հիվանդություններ այդ միոմաները, ինչ որտեղ կարելի ասել նաև չբերությունը, ընտանիքներում տարաձայնություններ ինչից առաջանում, կինը խոնարհ չի։ Խոնարհություն շատերին որ ասում ես պետք է կինը խոնարհ լինի, թվում է թե լաչակը գլխին պետք է լինի։ Խոնարհությունը դա լսելն է։ Կանայք դարել են առաջնորդ, գիտեն որ իրանք մի ճիշտ են, տղամարդու սարքել են թույլ մի կերպար, ինչա որ չի կարողանում նենց աշխատի ինչ որ պետք է, դա էլ է սխալ։ Դա էլ է սխալ, որտեվ ես գիտեմ ընտանիքներ, որ ամուսինները լավ էլ աշխատում են, լավ էլ վաստակում են, բայց էլի կինը տանը լիդեր է լինում։ Տղամարդ կերպարը աշխարհում շատ թույլ է, տղամարդը թույլ է համարվում։ Թե ինչ են իրանց ուժեղ սեր համարում չգիտեմ, որտեվ իրանք ոտքատեղից վերև են։ Եթե կինը դուրս եկավ, տղամարդը կընկնի, մենք հիմքն ենք, հիմքը ամեն ինչի հիմքը կինն է։ Կինը պետք է լինի իմաստուն առաջին հերթին իր ընտանիքում, որպեսզի ընտանիքում անախորժություններ չլինի։ Ամեն ինչ չի, որ տեսնում է կինը նկատում ու պետք է ամուսնուն ասի։ Չի կարելի ամեն ինչ ամուսնուն ասել, չի կարելի բողոքել, չի կարելի նսեմացնել, չի կարելի համեմատություններ դնել ծնողների միջև իր մոր կամ կեսուրի միջև։ Տղամարդը չի ընդունում տենց բան, իրանք շուտ են ծանծրանում։ Միշտ պետք է կինը իր տղամարդուն նա իրան որպես մեծ տղայի։ Մեկ-մեկ պատժի, բայց ոչ խռովի։ Տղամարդը չի սիրում խռով կամ կանանց։ Կերակրի համով քաղցր բաներով։ Եթե կնոջ աշխարհում տրված է իմաստություն, ամեն ինչ ինքը կարող է անի, որ ընտանիքը կայուն լինի։ Բաժանությունները շատ են, շատ գնալով ավելի աշխատանում, բայց այս տարվանից 21 թվականից ես խնդրում եմ ուղղակի, որ ինչ էլ տղամարդ անի թող սուս մնա։ Դե մենք ահավոր ծանր տարի անցկացրեցինք 20 թվականը տղամարդկանց։ Այն կանայք, ովքեր իրանց ամուսներից խռովել էին, դավաճանել էին, հարբեցող են միջև անգամ եղել ու գնացին պատերազմ, լացակումած աղոթում են, թե ամուսինը երբ կվերադառնա ու ոնց կլին, գոնե դա չմոռանան դա։ Նույնիսկ այն ընտանիքներին, որտեղից տղամարդիկ ռազմաճակատ չեն գնացել, իրենք էլ աղոթել են իրենց հարևանի բարեկամին եղբոր համար, որ տղամարդիկ կենդանի վերադառնան։
Թող դա չմոռանան, չէ որ ամեն ինչ կյանքում մոռացվում է, այդ ամեն ինչը վիշտը, այդ պատերազմ ամեն ինչ կմոռացվի, բայց հետևանքը մնում է, ու այդ ընտանիքում երեխաներ են մեծանում, եթե ծնողներին, ամուսիններին հարց ես տալիս, ինչ համար ես աշխատում ապրում, բոլոր անխտիր են էլ մեր հայ օջախներին, տասի մեր երեխաների համար, ես հարց եմ տալի, ինչ եք անում դուք ձեր երեխաների համար, բացի կերակրելուց ու բրենդային շորեր հագցնելուց, դաստիարակությունը շատ կարևոր է ընտանիքում, եթե երեխաները մինչև 12 տարեկան ձևավորման ու բնավորության տարիք է համարվում, 7-ից 12, որ տղամարդը հայրը պետք է դաստիարակի, եթե երեխաները տեսնում են ծնողների հարաբերությունները, թե կոպտություն, թե հարգանք, թե գուրգուրանքը, փաղաքշանքը, նույնը իրենք սովորելու են, հետո պետք է ծնողը դաստիարակի, ծնողը սուտ խոսի ու երեխան դա լսում է, հետո երեխան դիտողություն անում, ասում ինչի խաբեցիր, ինչ արել ես են էլ երեխան, բարուր երեխան ամեն ինչ գիտի, բարուրում, թումաթը չի լսում, 3 տարեկանը գիտի, 6 տարեկանը գիտի, իրանք ընտեղ խաղում են, շատ ծնողներ մայրեր հեռախոսը տալիս են, երեխան իրանով խաղա, ինչ իրան չխանգարի, շատ սխալ է դա, հեռախոսը ոչինչ էլ չի սովորացնում, դրա փոխարեն կարա կողքն նստացնի, գիլնաստատի պես հեքիաթ կարտա կամ հեքիաթ պատմի, ու կյանքի շատ բաներ պատմի, որ երեխեքը դրանից ավելի շատ կսովորեն, քան հեռախոսից այդ, հիմար խաղերը ոչինչ չի սովորացնի, ձեռքից վերցնում ես նյարդային անում է, երեխայի ձեռքից հեռախոսը վերցնում ես հիստերիկայի մեջ է հանգնում, արդեն դա սխալ է, կախվածություն է դա տալի, նարկոտիկի նման մի բան է դա, ու ինչ պետք է սովորի, հիմա 21 թվականը սարքավորումներին, ապարատուրայի, կամպյուտերային տարի է համարվում, ահագին բաներ առաջ կգնա, էլի նորից կզարգանա շատ հարցեր ապարատուրաներդ կապված տարբեր ոլորտներում, բայց արդեն ռոբոտամարդը դառնում, հետաքրքիր բան ասեմ ձեզ, չգիտեմ արժե այդ բանը, ես որ աշխատում եմ, աստղաբանություն ունեմ գիրքը, աղյուսակն ամբողջ, էֆեմերիդներ է կոչվում, այդ նույն ծրագիրը ինչը որ կա, ինտերնետի մեջ կա ծրագիրը, հիմա շատ աստղաբաններ ինտերնետով աշխատում են, նույն ծրագրով, ես այդ ծրագրով չեմ աշխատում, գրքով եմ աշխատում, ինչ շատ անգամ ասում են, գնաց ես ինչ աստղաբանի մոտ կամպյուտերով էր աշխատում, ոնց որ թե ինչ մի բան է, նույն ծրագիրն է, պարզապես կամպյուտեր իմ համար սառն է, իսկ գիրքը տաք է, այն որ մատը դնում ես վրան, նայում ես տակ, հետո գրքին նայում ես, հետո դիմացինին ես նայում, արդեն շփում է տալիս, ես կամպյուտերով սենց ես անում, մկնիկը պատտեցնում ես, իսկ իրան էլ չես նայում, ես մի փոքրիկ օրինակ վերեցի, սա զուտ շփման մասին է, որ գիրքը տաք է, գիրք պետք է կարդա մարդը, ծնողը մայր իր երեխայի համար գիրք պետք է կարդա, առաջներում գրախանութներում ծանոթ էին գտնում, որ մի գիրք գրականություն ստանանք, գնանք վերցնեինք, հիմա վերացել է դա, ամեն ծրագիր կամպյուտերով կարած վերցնես, սա էլ է դաստիարակություն, ընտանիքը, ծնողների հարաբերությունները, ինչպիսին իրան կլինեն իր զարգացվածության և դաստիարակություն իրենց երեխաների հետագայի համար, որ ինչպիսին կլինեն երեխաները, որ շատ են հարցնում, իմ երեխեն ուզում եմ հաջողակ լինի, իմ երեխեն ուզում եմ լավ մարդ դառնա, ես միշտ հարց եմ տալի, որն է լավ մարդ դառնալը, լավ մարդ դառնալը որն է, ինքը մարդ արդեն, բայց դու ինչ ես արել քո երեխայի համար, որ ինքը լավ մարդ, դու երեխայի մեջ բարություն դաստիարակել ես, հեզություն, խոնարհություն դաստիարակել ես, զիջողություն դաստիարակել ես, աստվածային սերը դաստիարակել ես, ոչ, եկեղեցի գնալը դա հավատք չի տեր, աստվածային սերն ուրիշ բան է, եթե մարդ աստվածային սեր ունի, սերը այդ մեծ, հզոր, երբեք ցավ չի պատճառի դիմացինի, եթե իրոք մարդը հասկանա աշխարհում աստվածային սերն ինչ բան է, մարդ արարած, պատերազմ չի լինի, սեր չկա, ստեղ կան մարմնական, ֆիզիկական սերեր, որը բերում է դավաճանության, ամեն կարգի, թե կանանց միջև լինի, ես ընկերուների նկատի ունեմ, ուրիշ բաներ չեմ ասում,
թե ամուսինների զույգերի միջև, բոլորը մարմնական սերեր է, որտեղից գալիս է դավաճանություն։ Ամուսինը կնոջը դավաճանում է, բայց ասում է ես քեզ շատ եմ սիրում։ Ես ոնց համար ես դա սեր։ Եվ մի բան էլ ինձ հարց տվեցին, քանի հոգի այս ծրագրին հարց էին տվել, եթե ամուսինը դավաճանում է ու իր սիրուհուն պատմում է ընտանիքում կինը ինչպիսին է, ինչքանով է դա ճիշտ։ Ասում է որտեղից գիտեք, որ ամուսինը քո մասին ինչ-որ բաներ է պատմել։ Դե փոքր է քաղաքը։ Գնում լուրը հասնում է կնոջը։ Ես այդ տղամարդուն կարամ համարեմ ղզիկ։ Չի կարելի, ճիշտ չի, եթե դու քո երեխաների մորը, որ քեզ երեխաները պարգև է, ու այդ կինը քո առջև ճաշ է դնում, նստում քեզ է սպասում, քո շորերն է լվանում, հարթուկ է անում, դու հիվանդ ես ելնում, իր սիրտն է ցավում, քեզ տեղ է տալիս, կարող է մի ճաշը մի քիչ համով չլինի, մի շորը մի լավ չի հարթուկ է, դու ինչ ես քո տան բացասական կնոջդ վերաբերվող բանը գնում սիրուն, ասում, որ սիրուն լեզուն դառնա մի մետր, թե 100 մետր։ Եվ այդ կինն էլ իրավունք չունի, սիրուն բացարձակ իրավունք չունի այդ տղամարդու կնոջ մասին վատ բան ասի։ Կանայք էլ են ասում, կանայք էլ են ամուսնու սիրո մասին ամենավերջի բառերն ասում, ամենավերջին առանց իմանալու։ Աստվածաշնչում Սուրբ գրքում ինքան լավ բան կա գրած, որ երբեք ցորենի հատիկը մի գցի։ Գցեցիր ինքը աճելու է։ Այդ սերն է, որովհետև որ ինչ որ լինում է մոտս, որ գալիս են նման մարդիկ կնոջն ասում եմ, չէ որ դու գիտես ինքը ամուսնացած է, ինչի հայս այդ քայլին գնացել, սկզբից արդարանում է, որ չեմ իմացել, հետո էլ բա թե սիրում եմ, ասում եմ, եթե սիրում ես այդ հատիկը մի գցի, եթե գցեցիր ինքը հակո մտքով ջրվելու է, հետո կասես չեմ կարող անջատվեմ, չէ որ դու մտել ես երկուսի միջև, դու իրավունք չունես տղամարդը ինչ է, ինքը թույլ է, թույլ կերպար է տղամարդը, անասնական է, ու ես կուզենա, որ բոլոր կանայք աշխարհքի սիրեսին, և մայր, կին արարած մայր ես, ծնող ես, թե կին ես, պետք է մի հատ լինի տղամարդը իր համար, այն կռվախնձորն է, միտեղ մի կողմը կինն է, մի կողմը սիրուհին է, մի կողմը կինն է, մի կողմը մայրն է, այս երկու կանայք, որ մի տղամարդու համար պայքար են տալիս, այդ տղամարդու համար վատ է, ինքը գնում է վերև, բարձրանում է վերև, չի կարելի պայքար տալ, են կողմնակ բավոր գնում, թուղթու գրեր են անում, ահավորը, ինչ շատ են եղել նման հարցերով զանգ են տվել, օգնեք ինձ, օգնեք, միակ հույսս դու եմ, ոնց որ ես Աստված եմ, մարգարե եմ, ով եմ, ինչ է եղել հարցը, սիրահարված է այդ աղջիկը մի տղամարդու, որը ընտանիք ունի, ասում եմ, բայց դու ինչ իրավունքով ես մտել նրանց միջև, ինքը իր կնգան չի սիրում, ասի ինչ գիտես, որտև իր կինը սենցա, քո ինչ գործն է, քեզ ինչ, դու ինչ ես մտել նրանց միջև, կինն էլ գնում են նայողի մոտ, ասում են վերը այն սիրույն գիր է արել, ու սկսում է պայքար, ու այդ մարդը գնում է այս աշխարհից, լինում է տենց բաներ, շատ, տղամարդիկ, որ շատ քիչ են կանանց հետ ապրում, ես չեմ ասի երիտասարդ տարի, թեկուզ 50 տարեկան, թեկուզ 60 տարեկան լինի, կնոջից ավելի շուտ այս աշխարհից գնում, այդ վամպիրիզմն է կանանց, լինում է մոր և կնոջ միջև, դա էլ է լինում, որտեղ մեր հայ մամաները շատ էգոիստ են, տղաները շատ են հավաքում փեշի տակ, չեն թողնում որ աճի, և կինը ավելի լավ է իր ամուսնուն ճանաչում, քան մայրը, դրա համար էլ կեսուր հարս հարաբերությունները միշտ լինում է ոչ լավ, կեսուր հարս,
Հարսն ասում է քո տղանը տենց է, մաման էլ ասում է իմ տղանը տենց չի։ Ու վեճերը գնաց։ Եվ շատերը այս ժամանակակից աշխարհում, որ այդքան էլ ճիշտ չի, ուզում են անմիջապես ամուսնանան ու առանձնանան։ Դա սխալ է։ Առնված են 3-ից 5 տարի հարսը պետք է մնա տան ու հարսնություն անի։ Այդտեղ արդեն կերևա ինքը խոնարհ է, կերևա իրոք ինքը տանկին է, իրոք ինքը կինը համարվում, մայրը համարվում, ծնողը համարվում, որ մայրը արդեն հանգիստ իր տղուն տա վստահ տա այդ աղջկան։ Բայց ասում է չի առանցին պիտի ապրենք մի անգամից, հələ չամուսնացած արդեն այդ աղջիկը այդ տղամարդուն ասում, ես չեմ կարող քո ծնողների հետ ապրել, ես ուզում եմ առանցին ապրել։ Իրբեր ինքնուրույն լինելու համար դա ճիշտ չէ։ Որ մի ազգ ուզում է գնա առանձին ապրի, մեր հայերը դա պետք չի։ Որտեվ ես ասեցի չէ, որ մեր հայերը ուրիշ է, մեր գենետիկան ուրիշ է բոլորովին։ Արարատը մեզ մոտ է, որ պայքար է գնում ամբողջ կյանքում։ Այդ վեհությունը պետք է մնա, այդ մաքրությունը, հզորությունը մեր հայ օջախներում պետք է մնա, որ ազգը չկործանվի։ Մարդկանց կյանքի տևողությունն էլ ամեն ինչը գալիս է, կյանքում ամեն ինչը շղթայով իրար կապված է։ Առաջ ինչքան երկար մարդիկ ինչքան երկարակյաց են եղել, այդքան էլ սնունդ ինչեր չեղել, տեսակ բաներ, այդքան չեն էլ լվացել, փնթիություն էլ եղել, բայց երկար ապրել են առողջ։ Հիմա շաքար, ճնշում, ինսուլտ, քաղցկեղ, շաքարը ով գիտեր շաքար առաջներում, այդ ինչ բան է, շաքարի գործիքները, ճնշման գործիքները, գրպանները, պայուսակները միջման են գալի։ Եվրոսները, այդ ամեն ինչը գալիս է չիմանալուց, տգիտությունից, աշխարհի կործանումը տգիտությունից է գալիս, միշտ ասել եմ դա, միշտ, ու էլի կկրկնեմ, քանի որ 21 թիվը համարվում է գիտելիքի և գիտության տարի, մարդիկ պետք է շատ կարդան, շատ, թող հին քանդքնդեն, հին պատմություններ կարդան, շատ անգամ ընտանիքները ասում են, հիմնական վեճերը ընտանիքների զույգի միջև ինչից է գալիս, կենցաղային հարցերից ելնելով, դա այդպես չի, այնքան ապահոված ընտանիքներ կան, վեճեր կա, այնքան ապահոված մարդիկ կան, ընտանիքներ, որ ընդհանրապես նյութական խնդիր չունեն, բայց վեճեր կա։ Դավաճանություն ամենառաջինը։ Կինել կասում է, թող դավաճանին չուզում անի, ընտանիքը կարգին պահի։ Սա արդեն ինքնասիրության հարցն է։ Տղամարդու 1-2 անգամ ներեցիր, երրորդ անգամ ինքնորից էլի կանի։ Ստեղ տղամարդը, կինը պետք է տղամարդուն տա այն ինչը որ իրականում պետք է, ինչը որ ինքն է ուզում։ Դա սերն ու փաղաքշանքն է։ Ոնց որ իր երեխուն է սիրում կինը, մայրը։ Իսկ տղամարդ եթե այդ ամեն ինչը կարա շահագործի, ուրեմն ամոթիր է։ Ուրեմն ուզում է թող գնենք կառամարվի։ Տղամարդիկ շուտ են գնում այս աշխարհից։ Այն նման կարգի տղամարդիկ շուտ են այս աշխարհից գնում, իսկ կինը կարա հրաշալի մենակ ապրի։ Գնացեք հիմա ռեստորանները, կաֆեները կանայք են։ Տղամարդ չկա, լավ էլ հանգստանում, լավ էլ ուրախանում, բացարձակ տղամարդու կարիք չունի։ Էլի դուրս եկավ տղամարդ անտեսվածը։ Դրա համար պատերազմներ ա լինում։ Որտեղ վերևից գալիս է հրաման, եթե քեզ պետք չի, ես իրան կտանեմ։ Եթե այս հողը դու կարգին չես նայում, մեր հայոց հողը, ես կտամ ուրիշին։ Ոչ մի բանը պատահական չի, այս այլ է գիտելիք, որ մարդը պետք է սովորի, ինչի տենց եղա, ոչ թե ասի, թող դուք իրարեցին, դրա մարդս գնաց ուրիշի մոտ, ամոթ է, հետամնաց բաներ է, դա անցավ այդ ժամանակն են, ամոթ է, այս դարաշրջանը, Ջրհոսի դարաշրջան, որ 2003-ին ենք մտել, իսկ հիմա 21 թվականը տարին է Ջրհոսի, որ տալիս է վերածնունդ, հնի ջնջում նորի սկիզբ, բայց մենք մեր ադատները չպետք է թողնենք, մեր մշակույթը չթողնենք, մենք դրա վրա ենք հիմնված, մենք հրաշալի մշակույթ ունենք, ինչով ենք պարսիկներից կամ արաբներից մենք պակաս,
Ընտանիքների ամրությունն ու սերը կարևոր է, եթե մարդ առավոտ արթնանում է, տեսնում արևը կա, արդեն այնտեղից ասում է, ես եկել եմ արթնացի, արևը աստու գաղափարն արդեն, որը ջերմություն ու տաքություն է, ընտանիքների ամուր լինել ամենառաջին դա սերն է, հանդուրժողականությունը, բայց ոչ մարմնական սերը։ Հետո մեր ժողովուրդը շատ է ֆիզիկապես իրար կպած, այն անջատումը շատ ծանր ենք տանում, աղջիկներին ամուսնանում են, ծնողները լաց են լինում, որտեղ ֆիզիկապես կապնված են, համոզում են ամուսնանան, գնան իրանց օջախը ստեղծեն, հետո տխրում են։ Դա էլ կապնվածություն է, կյանքում այնքան բաներ կա, ու ոչ մի բանը, ոչինչ է այս աշխարհում ավելորդ ու պատահական չի։ Բոլոր մարդիկ պետք է անալիզ անեն ու քնելուց առաջ անկողին պարկելուց պարկեն ու Աստծուն շնորհակալ լինեն, փառք տան, որ ես ինչ լավն է իմ անկողինը, որ գլխիս կտուր կա, որ ոչ մի վատ բան ինձ չի լինում, մի պուճուրիկ էլ փոքր է լինի, էլի պետք է Աստծուց փառքն ու հոբը թող հիշեն միշտ, հոբը հիշեն, որ ինչեր է ունեցել եւ չարը տարավ, հոբն էլի նորից Աստծուն փառք էր տալի, որ հետո ասեց չարը սատանեն տարավ, Աստված հետո կրկնակի տվեց։ Այսը պետք է հիշի մեր ժողովուրդը։ Բարություն, սեր, հանդուրժողականություն ու միասնականություն։ Եթե ազգ ուժեղ պետք է լինի միասնական լինելով, ուրեմն ընտանիքներում էլ զույգերը պետք է միասնական լինեն, որից որ ազգն է արդեն։ Ու երեխաները դա պետք է տեսնեն ու սովորեն։ Ու երբեք չասեն այն ունի, ես չունեմ։ Այդ հարուստն ու աղքատը կյանքում միշտ լինելու է, միշտ, դրանք համեմատելու համար է։ Նրան այնքան է տված, նրան այնքան է տված, եթե դու հիմա նախանձես ուրիշի մեքենա, այդ մեքենան քեզ չի լինի, քեզ ցավ կպատճառի, նախ օրոք անց։ Ես տարիներ առաջ կարդացի միտեղ այդ Nauka Religия ամսագիր կար, շատ հրաշալի, շատ բավականին ինֆորմացիա կա այնտեղ, գնացել են մարդակերտ ցեղերի մոտ ռուսները հետազոտման ու հարց են տվել, դուք ստե գողություն անում եք, զարմացած նայել են երեսին, ասում են գողություն ինչ է, ասենք թեկուզ նրա բռնած խոզը ավելի լավ է լինի նախանձ, ասես, բայց ես իրանից ավելի լավ խոս կարամ բռնեմ, ավելի չաղ, ավելի լավ, ավելի մատխաշ, տեսեք, վայրի ցեղեր են մարդակերներ, ցիվիլիզացիան այնտեղ է, ոչ թե ստեղ է, որ զարմացել են այդ ինչ բանա գողություն։ Այդ հարցերի մեջ կան նաև զույգերի հարաբերությունները, վեճերի հիմնական պատճառը, որ ասի կենցաղային է, փող չունենալու համար ամուսները կարան իրար այդ վիճեն, այդպես չի, բա հասկացողություն է, փող ունեցողն էլ է վիճում, այստեղ պատճառը փողը չի, պատճառը ֆինանսը չի, պատճառը կենցաղը չի, նյութական լավ վիճակը չի, դա մարդու հասկացողությունն է, զոռով չեն ամուսնանում։ Ճիշտ ամեն անգամ ասում ենք ընտանիքում սերն է կարևորը, բայց հարգանքն է կարևորը։ Եթե մարդիկ իրար հարգեն, իրար ցավ չեն պատճառի։ Այդ սերը, աստվածային սերը, որ կա, ես չեմ կարծում ինչ որ մեկը գտնվի, այդ աստվածային սեր ունենա։ Դա բացառիկ բան է աստվածային սերը։ Աստված ոնց է աշխարհը ստեղծել, սիրել, այ դա պետք է լինի, կլինի, տենց չի լինի, որովհետև մարդը իրան ավելի բարձր է դասում դիմացինից, իսկ տենց բան չկա։ Եթե մարդ ու կնիկ մի մարմին են, ու բոլորս ունենք մի քիթ երկու ականջ, երկու աչք, ինչով ենք մենք իրար տարբերվում, ինյանը, ինչով ենք իրարից տարբերվում, որ ես պետք է իմ կամքը թելադրեմ դիմացինին, եթե չլսեց, ուրեմն ինքը սխալ է, մի հատ բամփում եմ գլխին այդ ընթացքում, մեկ երկու բամփեցիր, բայց այս ինքնասիրությունն ունեմ, մարդ է, սեր պետք է լինի, որ այդ կին տղամարդ մարմինը միասնություն լինի, որովհետև կա մարմին, կա հոգի, մարմինը հոգին իրարից չեն անջատում, իրար կպած է դա, այստեղ հիմա մենակ մարմինն է դուրս եկել, մարմնական սերը, որը որ միշտ բերում է քայքայման,
ամեն մարդ թող իրեն նայ հայլու մեջ, որտեղ ամբողջ աշխարհը համարվում է ծուր հայլիների թագավորություն։ Եթե յուրաքանչյուր մարդ շատ անկեղծ լինի իր հետ ու նայ հայլուն, կտեսնի, որ ինքը ինչքան վատն է, ինչքան սրիկ է, ինչքան տականք է։ Վերջում կթքի իր երեսին կասի ամոթքից։ Եթե անկեղծ եղավ, անկեղծ չեղավ, ինքը մեծամիտ պետք է լինի, բոլորին անուն դնի, ինքը ամենից լավն է, իսկ գրագետ մարդու ամենից լավը երբեք ոչ մեկին անուն չի տնի։ Մեր ազգն էլ կոմպլեքսավորված բարդություններով ազգ է, դրանից էլ գոռգռում են։ Զույգերի միջև ներողամտություն պետք է լինի, որը որ չկա։ Առաջինը կինը պետք է ների, քանի որ կոթկատեղից ներքև է, դա հենց այդ հեզությունն է։ Կինը պետք է ների, դա իմաստություն է, եթե կինը ներեց, եթե կնոջը տրված է իմաստություն։ Եթե կինը ներեց, ընտանիքում վեճ չի լինի։ Իսկ տղամարդն էլ չպետք է շահագործի դա։ Ուղղակի կինը պետք է հասկանա, որ տղամարդը այդպեսին է, ինքը թույլ է։ Թող յուրաքանչյուր կին, որ ունի աղջիկ տղա, տեսնի տարբերությունը։ Տղամարդը կին աղջիկն ավելի աղջիկ երեխան ավելի բաշարող է համարվում, քան տղան։ Կյանքը ինքը տալիս է։ Կյանքը տալիս է, որ աղջիկ երեխային ինչ ծևեր դաստիարակեց, ինքը մենակ կարող է գնա ամեն ինչ էլ անի։ Հիմա արդեն մեծացել են այդ աղջիկները, տեսեք աղջիկներն են աշխատում, կանայք են ավելի աշխատում, տղամարդիկ ընկնում են երկրորդ պլան։ Դա իրանց թուլությունն է, դա իրավիճակը չէ, այդպեսին է։ Մեղք են տղամարդկանց հարկավոր է թև տալ։ Ու տղամարդիկ էլ պետք է իրենց վրա աշխատեն, չօգտվեն դրանից, որ ինձ ամեն ինչ կարելի է, ու պատերազմը չմոռանան պատերազմը, տղաները, տղամարդիկ պատերազմը չմոռանան, որ այնտեղ իրանք ինչպեսին են, այդ ազատության գաղափարն է, պատերազմ ազատություն է տղամարդու համար, այնտեղ իրանք իրանց տղամարդ են զգում, չգիտե։ Ընտանիքների թեման այնքան հետաքրքիր է, ու այնքան շարունակական է, այնքան խորն է, ինչքան խոսես հարցերից հարց է գալի, որտեղ բազմատպիսի մարդիկ կան իրենց տրամաբանությամբ, իրենց տեսակետով, կարծիքով, տարբեր, ասում են ընտանիքը խիտ անտառ է, չես կարա իմանաս ինչ այնտեղ կատարվում։ Միայն իրենք։ Եվ կինը ավելի լավ գիտի իր ամուսնուն, քան մայրը։ Դրա համար տարաձայնություն է լինում կեսուրու հարաբերությունների։ Ես կուզենայի, որ ընտանիքների, մեր հայ ընտանիքները կինը լինի իմաստուն եւ իր իմաստության շնորհիվ կարողանա իր ընտանիքը ոտքի կանգնեցնի ու երբեք չնայի նյութականը լավա թե վատա։ Հենց նյութականն ամենամեծ փորձություն տալիս Տերը վերևից դուք կարող եք լիրավ ընտանիք համարվել, որ ես ցես տամ լիրավ երեխաներ, առողջ երեխաներ եւ այն ընտանիքներ հիմա որ շատ կա, երեխաներ չեն ունենում, բժշկվում են, գնում ստուգում են, տեսնում են, լավ է, ոչինչ էլ իրանք դեռ պատրաստ չեն ամուսիններ համարվելու։ Դրա համար երեխաներ դեռ չի տալի։ Երբ որ Տերը վերևից սկզգա իրանք պատրաստ են իրոք ամուսիններ, զիջողությունը, իմաստությունը կնոջ, այդ ընտանիքում առողջ երեխաներ կա չէ։ Այսքանը հաջորդ անգամ որոշեցի, քանի որ հարցերը շատ էին նման, այդ չար ուժերի մասին, որ ինչպիսի ազդեցություն կթողնի զույգերի ընտանիքի վրա։ Չար ուժել ասել է, որ իմ համար շատ զզվելի բառ է, բայց պետք է ասեմ, նոխանք եմ ապրում այդ թեմայով, բայց քանի որ հարցերը շատ է, պետք է բարձրացնենք, այդ թուղթուգերերն է, դա կախարդություններն է, որ ոնց է մեր Հայաստանի վրա ազդում, որը որ շատ այդ գուշակները թուղթուգերեր անողները ահա որ շատացել են, ահա որ ով ասես տարել է թուղթուգիր քանդող, պայծառատես չեն կարող անել, ինչ ուզում են անել չեն կարող մաքրել, ինչի որտեղ մենք շամաներ չունենք, ամեն անգամ քանի տարի ասում եմ նույն բանը, մենք ունենք միայն կեղտոտ գործեր անողներ, ես նույն բանը հաջորդ թեմայի ժամանակ անտիպան կկրկնեմ, ավելի մանրակրկիտ կասեմ, առայժմ այսքանը, Աստված բոլոր ընտանիքներիս, օջախներին լույս բերի։